հիմա ես երեք տեսանկյունից եմ ուզում մոտենամ այս դեպքի գնահատությանը, որտեղ դեպքին այն դեպքին ինչպես եք գնահատում, ինչ գնահատական ու դա։ Երեք տեսանկյուն։ Առաջին տեսանկյունը, կարող ուրիշ 13 տեսանկյուն ասել, չգիտեմ, ես երեքն եմ ներկայացնելու։ Առաջին տեսանկյունը ուզում եմ կարդալ Հակոբոսի թղթի առաջին գլխի 2-րդ համարից մինչև 4-րդը, հա՞, Հակոբոս առաջին գլխի 2-րդից 4-րդ համարները, շատ հայտնի, որ մենք կարող անգիրել իմանալ։ Եղբայրներ, հյուրերն էլ հետ իհարկե, բոլորովին ուրախության արժանի բան համարեք, երբ փորձանքների մեջ կգնեք, իմանալով, որ ձեր հավատքի փորձառությունը համբերություն կներգործի, բայց համբերությունը կատարյալ արդյունք կամ գործ թող ունենա, որպեսի կատարյալ ու ամբողջ լինեք ու մի բանի պակասություն չունենաք։ Ստերից հասկանում եք, Աստված ասում է, հնարավոր է փորձանքի հանդիպեք։ Աստված նրանց չի փոստացել, որ եթե ինձ հավատացիր, ոչ մի բան չես հանդիպի, այ այնտեղ երկնքում փոստացել է կատարյալ կյանքը, բայց քանի երկրի վրա եք գրված է, ամբարիշտին պատահողը, արդարինը կարող է պատահել։ Այնպես որ հնարավոր է փորձանքի, ու փորձություն չի գրված, փորձանք է գրված, հնարավոր է փորձանքի հանդիպեք, բայց Աստված ասում է, որ հանդիպեք փորձանքի, բոլորովին ստեղ կարդում, բոլորովին ուրախության արժանի բան համարեք, սա մենակ հավատացյալը կարող է հասկանալ, անհավատը չի կարող հասկանալ, հանդիպել ես փորձանքի, մեջ ուրախացի, ոնց կլինի, բայց Աստված մեզ ասում ուրախացի, մի շփոթվի, մի տրտմի, մի տրտմի և այլ, Աստված դրանով քո մեջ համբերություն է ներգործել, Աստված քեզ զորացնելու է, Աստված քո սիրտը, միտքը էլ ավելի ամրացնելու է, և հետո դու ավելի ամբողջ ես լինելու, ավելի կատարյալ ես լինելու։ Սա մի տեսանկյուն, որ դրական է և շնորհակալ եմ Աստծուն, շնորհակալ եմ, որ այո, նենց արել, որ մենք որևէ վնաս չենք քաշել մարդկային, բայց փորձանք ենք հանդիպել, հարկ Աստծուն, ես կարծում եմ, ոչ թե միայն ես, շատերը խաղաղություն ենք ունեցել մեր մեջ, չեմ շփոթվել, չեմ սարսափել, ինչ որ բան չի եղել, անընդհատ գոհացել որ մարդու բան չի եղել, բայց երբ որ տեսել եմ այն մաներից մեծ, որ եք աշխատել եմ, սիրտս լցվել, հասկացել եմ, որ իսկապես Աստված մեզ ընտանիք հատուել, հասկացել եմ, որ մենք իսկապես սերում ենք միմյանց նկատմամբ, հասկացել եմ, որ ես ժողովուրդը հենց նես չի գալի, նստում է, թե մեր ժողովրդի սիրտը փոխված է, եւ հետո ինձ ասել, ուրախության դարձել, ուրախության արդյունքը, Տեր Աստված, ես ինչ լավն եմ մեր ժողովուրդը, ես ինչ լավն եմ, փոքրից մեզ նորից ասում։ Հիմա, երկրորդ տեսանկյունը ասեմ, երկրորդ տեսանկյունի համար մի հատ օրինակ, որ ես վերջերս երևի օրը մի քանի անգամ ես տարբեր տեղեր ասել եմ, այդ օրինակը հատ ընդհանուր եմ ասել, ուզում ասել, ոմանց համար երևի 10-րդ անգամ եք գրել լսեն, ոչ իր 15-րդ անգամ։ Ես պատկերացրել եմ, դե որ գյուղում եմ ապրել, գյուղի տուն, գյուղի բոստան, գյուղի բոստանի ինչ են ասում ցանկապատ, այդպես բաներ, ու մի պատ սենց այնքան է թեքվել, որ թիչանունը որ քանդվի։ Եվ այդ դրա տերը ասում այն որ մի օր քանդվի երեխեքի վրա, լավ թե ես ինձ ձեռով քանդեմ, թազա սարքի, որ երեխեքի վրա չքանդեմ, Աստված է տարեց, ու ես պատկերացնում եմ, այս տարի մենք օրինակ բան պիտի անեինք, ջերուցման համար նոր բաներ էինք ուզում առնեինք, հզոր, և ավելի շատ մեր միտքը ուղղված էր էլեկտրականի վրա, և եթե էլեկտրական ինչ-որ ջերուցման բան առնեինք, բան ասած, չգիտեմ, Հակասուցիչ, շորի հետև, որ ձմերը մանան պաշտամունքի ժամանակ պիտի միացնեինք իհարկե, ջերուցման համակարգը, պիտի որ միացնեինք երաշտական գործիքները բան և այլն, և այդ էլեկտրական լարերը ասում էին շատ վատ միջակայքի մեջ էին, որ տաքանար և կայծ բռնկվեր, և պաշտամունքի ժամանակ այդ բանը տեղի ունենար, սարսափելի կլիներ։
մարդկային այնքան զոհ կներ, որ ասում ես չեմ կարող տեղավորեմ, էլի որ ես պատերազմ, չեմ էլ ուզում պատերազմ։ Աստված մեզ շատ սիրելով, որ ոչ մի մարդ չկար ընդեղ, այդ երեք հոգին են ճարպիկներ, որ կար դուրս գցել իրանց, հնենց արեց, որ այդ հարցերը լուծվի։ Ինք իրա ձեռով քանդեց, որ արդեն նորը սարքվի, հնենց սարքվի, որ էլ նման վնասի, ինչ ասեն, հավանականություն չէ։ Ես էլ եմ մտածել, դարձյալ գողացել եմ Աստծո։ Գիտեք, նյութական վնասը մեր համար նշանակություն, Աստծո համար նշանակություն, Աստված կարա մի տեղից փողը բերի, մի տեղ գործածի նորից տանի դերին դեր չի դեր։ Աստծո համար երկինքը, երկիրը գանձերով տիրոշ։ Մենակ մենք դուր բացենք, որ Աստծո գանձը կա։ Ինչպես հայրը ասեց, ես էլ նույնը ուզում եմ ասել, մի քիչ դժվարություն կա, ուզում ես ինքը կրկնեմ Հակոբ երբոր ասացից, միկրոյում, միկրոյի մեր ժողովուրդը հաստատ 85 հոգի չէ, շատ է, բայց տասանորդի ծուցակի մեջ 85 կարոնագրված, ձենել բոլորը միկրոյս չէ, որոշ ճյուղերից է ծաղկազորից կա, ժողովուրդ, բայց մնացած ուր են, Աստված ասում է, դուր բացի, որ իմ օրդությունը կա, եթե դու չես տալի, դուրը չի բացվում, եւ Աստծո օրդության ճանապարհը չի, Աստծո օրդությունը որպեսի կա, դու դուր բացվում, պարզա թե չէ, այդ 85-ից բացի մնացածը ուր է, կամ մնացածի դռները ո՞նց առնել, դուր բացենք, որ Աստված օրդություն տվա, բացի տասանորդը, բացի այս ընծակ, որ ես հավաքեցինք, ես առաջարկում եմ, շենքի շինարարության հետ կապված, դուք առանձին զոհաբեր, դա առանձին գրվում է, ամուններով, քանակով առանձին գրվում է, ես եկեղեցու զոհաբերություն ունի, որովհետև եկեղեցուն ծախսեք, հենց ես ուսանք ունեցնենք սրամար գումարություն, ես որ նստածենք սրամար հարկենք ունեցում, և այլն, ես եկեղեցու զոհաբերություն ունի, այդ շինարարության համար կարաչարկեք, կհորդորեք, առանձին, էլի դռներ բացեք, մենք դնենք, ոնց որ Հակոբ եղբայրը ասեց, մերը դնենք, որ Աստված օրհնի եւ այլն, լավ, ես երկրորդ տեսանկյունը, որ Աստված ուզեց մեզ ազատել ավելի մեծ փորձանքից։ Հիմա երրորդ տեսանկյունը ուզում ասեմ, հիմնական իմ խոսքը հիմնված է երրորդի վրա։ Սենց դեպքերում մարդիկ սենց հակում ունեն մտածելու, ուզիք եթե ուրիշի վրա ունեմ, միշտ մտածում ենք, ուրեմ միած սխալն է, վերջին գործը։ Հիմա հաստատ ուրիշները մեր մասին մի բանը մտածում, մենք ենք, որ մեզ ներում ենք, մենք ենք, որ մեր մասին մի լավն ենք մտածում, դե չէ, չէ, մենք մեղավոր չենք, բայց ուրիշ հաստատ մտածում է, ուրեմն ինչ մերդ ենք գործել, որ ես պատիժը մետելա իրանց վրա, ասում, որ նա ուրիշի է, որը նմա իմ մտքով առաջին է տարածում, դեր ասի չէ նարե, որ ես փորձանքին հանդիպեցի, ժողովուրդ եկեք ես տեսակին վրա։ Մենց չլնի էլի, որ մենք մեզ խապենք, եթեք մենք մեզ չխապենք, ես տեսանկյուն նայեք, եթե ես տեսանկյուն նայեք, արդեն ես տեսանկյուն նայելու համար, ես չեմ ուզենա իմ օրինակները, ես ուզենամ Աստվածաշնչի խոսքերը մեջ դերբերել, Աստվածաշնչի օրինակները, որտեղ Աստվածաշնչում ինչ որ գրված է, առաջ Կորինթացիների 12-ում չեմ չէ, գրված է, որ դրանք բոլորը մեր օրինակն է, մեր օրինակ, որը 11-ը ապրես։ Հիմա Աստվածաշնչի մեր համար առաջի օրինակը, երևի հիմա, որ հարցնեմ, շատերը կասեն, որ նույն կարդալու, մանանդկը, որ գրչի սկզբի մասերը բացեցի, Հեսուս, այ ապրեք, ոնց էլ իմացել, ես ու գրկից եմ կարդալ։ Դե ուրեմ գլուխն էլ ասեք։ Որ ճիշտ է երկրորդը։ Վեց և յոթ։ Այ, ես ու գրկի վեց և յոթ գլուխներից։
հասնում, որ արդեն ձեր միտքն էլ է դողությամբ աշխատում։ Ուզում եմ պատմությունը կարճ ներկայացնեմ, ուննոր երկու հատված կարդամ։ Պատմությունը հետևյալն է. Իսրայելի ժողովրդին Աստված, որ բերեց, հասցրեց Խոստացված երկրի եզրը, այն սկզբից որ եկան, անհավատությունով չմտան, հետո 40 տարի պտտվեցին, անհավատները մեռան, մնացին հավատացյալները։ Հավատացյալները արդեն, դու ասում հավատացյալն ես աշխարհի մարդկանի մտածելակերպի նման չմտածեք հավատացյալը։ Մնացին այն մարդիկ, ովքեր իսկապես հավատում էին Աստծուն, վստահում էին Աստծուն, Աստծո խոստումները ճշմարիտ էին համարում։ Աստված որ խոստացել է պիտի լինի, աշխարհ քանդվի, Աստծո խոստումը պիտի կատարվի, Աստծո խոստումը իրականը։ Մնացել էին այդ մարդիկ։ Եվ այդ մարդկանց համար Աստված արդեն դռները բացեց։ Եվ համար առաջին քաղաքը խոստացված երկրի անունն էր Երիքո։ Մեծ քաղաք էր, հզոր քաղաք էր, հզոր պարիսպներ ուներ, կարելի ասել անառիկ էր։ Բայց Աստծո առջև ոչ մի խնդիր չկա։ Եվ բոլորը գիտեք, Աստված այնպես արեց, որ պարիսպները իրանց ինքն իրենք քանդվեցին, և Իսրայելի բանակը համարձակ մտավ ներսև, այլը հաղթեցին, գրավեցին այդ քաղաքը։ Սա այդ քաղաքների մեծ կամ հզոր քաղաքներից մեկն էր, Խոստացված երկրում եղած քաղաքների։ Հաջորդ քաղաքը ավելի փոքր էր, որ Հելան մի քանի լրտեսներ մանեկան նայեցին, մեկան ասին, պարտադիր չէ ամբողջ զորքը գնա, մեր մի մասը գնա Երիքա, բայց գնացին փոքր քաղաքից պարտվեցին, մեծ քաղաքին հաղթեցին, հզոր քաղաքին հաղթեցին, փոքր քաղաքից պարտվեցին, որ մի քանի զոհեր եղավ, և եկան ինչ եղավ, Հեսոն ծերերը ընկան Աստծո առջև, Տեր Աստված ես ինչ բան էր, Տեր սարեցի դու մենք ոնց առաջ գնանք։ Եվ Աստծո պատասխանը կարդում եմ Եսայի գրքի 7-րդ գլխի 10-ից 13 համարներ։ Տերը Հեսուին ասեց, ոտքի վրա ելիր, ինչու համար այսպես երեսիդ վրա ես ընկել։ Իսրայելը մեղք գործեց, և իմ հրամայած ուխտս զանց արին, քանի որ նզովացից առանը գողություն արեցին և սուտ խոսեցան, ու իրենց կարասներ մեջ դրեցին։ Ուստի Իսրայելի որդիները պիտի չկարողանան իրենց թշնամիների առջև գնալ, իրենց թշնամիների առջև կրնակ պիտի դարձնեն, քանզի նզովված եղան, և այլևս ձեզի հետ պիտի չլինեն, եթե դուք նզովված ձեր մեջից բնաճի չանեք։ Եվ իր ժողովրդը սրբի ու ասա, վաղվա համար սրբվեցեք, քանզի Իսրայելի Տեր Աստված այսպես է ասում. Ով Իսրայել, ձեր մեջ նզովված կա, մինչև որ նզովվածը ձեր մեջից չվերցնեք, ձեր թշնամիների առջև պիտի չկարողանաք գնալ։ Ես կարծում եմ, սա զորավոր խոստեր են, որ ժամանակ առ ժամանակ ամեն մի եկեղեցի կամ ամեն անձ պիտի մի հատ իր անձը սենց այս բառերի տակ քննի, մանավանդ ամեն փորձանքի հանդիպելուց։ Եթե երկրորդ քաղաքում չպարտվեին, այս խոստերը Աստծոց չէին լսի։ Եթե չպարտվեին, իրանց մեջի նզովված, իրանց մեջի մեղքը չէին մաքրի, այդենց էլ կմնային եղտոտ։ Բայց քանի որ պարտվեցին, հարկ կար, որ եղտից մաքրվեն։ Եվ Աստված ասեց, ես ձեր հետ չեմ լինի, ձեր թշնամիների առջև չեք կարող մնալ, եթե մնաք այդ ձեր մաքրվելու կարիքը։ Հասկանալի եմ ասում, ասում են ինչ որ կարդացի, բայց ուզում մի քանի բառի վրա ուշադրություն Աստված այսպիսի բան ասեց, Իսրայելը մեղք գործեց, և իմ հրամայած ուխտը զանց արեցին։ Աստված ասում է, իմ ուխտը զանց հասկանում, իմ ուխտը չպահեցին, իմ ուխտը խախտեցին։ Ուխտը որն էր, որ տեղագրած էր ուխտը։ Գիտեք, այն 10 պատվիրանների մասին չի խոսքը, ուխտը խախտեցին, ինչ արեցին, նզովածից վերցրին։ Հիմա, այդ ուղթը գրված է 6-րդ գլխի մեջ, 6-րդ գլխի հեսա կտնեմ, 6-րդ գլխ ուրեմն 17, 18, 19, այս երեկ համարների մեջ է գրված, 17-ից 19,
Երբ որ արդեն պետք է զորքը մտներ այդ մեծ քաղաքը, Երիքո քաղաքը, Հեսուն այսպեսի բան ասաց. Քաղաքն ու բոլոր նրա մեջ եղածները Տիրոջից նզովված լինեն, միայն Ռահաբը ազատվի. Բայց դուք ամեն կերպով զգուշացեք նզովածից, չլնի որ նզովածից առնելու, դուք եք նզոված լինեք, ու Իսրայելի բանակը նզովքի մեջ գցելով նրան նեղության մեջ գցեք. Բոլոր արծաթ ու ոսկիներ բղիզն ու բղնձե ու երկաթի ամաններն էլ Տիրոջ համար սուրբ լինեն ու Տիրոջ կանձնեն. Ուրեմն Հեսուն ասեց, ոչ թե Աստված երկրից ուղտ կապեց, այլ իրանց ոգևոր առաջնորդը այսպիսի բառեր ասեց. Այս քաղաքի եղածը նզովված է, որևէ մի բան չվերցնեք, որ հանկարծ վերցնեք, ասեց այն ինչ որ միջի հետո տեսնում ենք եղավ, հանկարծ որ վերցնեք, դուք էլ նզովված կլնեք, մեզ էլ նզովքի տակ կգցեք, մեզ էլ նեղության մեջ կգցեք, բայց ինչ որ բան կա, էսի Տիրոջ բաժին, եւ բոլորը գիտեք ինչ եղավ, Ակար անունով մեկը, էլ չեմ ուզում մասին կարդալ, Ակար անունով մեկը բանից պարզնով վերցրել էր, միատ ոսկու կտոր, միատ արծաթի կտոր, միատ էլ վերարկ, վերցրել էր, տարել էր ավերանի մեջ պահել էր, ժողովուրդ, ուստի մի այնպիսի բան ասում, որ մենք չենք կարող անտարբեր լինել, այս մի մարդը մեղք էր գործել, Աստված ասում է Իսրայելը մեղք գործեց, ստեղից մի այսպիսի բան ենք հասկանում, Եկեղեցին Աստված նայմա, որ Իսրայել գիտեք, այս ինչ որ կարդում, եկեղեցու օրինակ, եկեղեցու խորհրդապատկերն, ոնց որ ասի առաջ Կորինթացիների 10-11-ում, ասում է, որ սա մեր օրինակն է, Աստված եկեղեցու տեսնում մեկ, այսինքն եկեղեցու անդամներից մեկը, եթե մեղք է գործում, Աստված ասում է, եկեղեցին մեղք է գործում, արտահայտությունը այդպիսին է, Իսրայելը մեղք գործեց, բանից պարզում է Իսրայելից մի մարդ, Են էլ առաջնորդը չէր, ինչ որ մեծ մեկը չէր, սովորական անդամ, մի մարդ մեղք էր գործել, ամբողջ Իսրայելը հանդիպեց փակում, մի մարդի մեղքի պատճառով ամբողջ Իսրայելը պարտվեց, մի մարդ ու մեղքի պատճառով ամբողջ ակումբը վառվեց, նեմավ ակումբ էր, հիմա արդեն եկեղեցյալ, ես համաձայն եմ եղբոր խոստի հետ, արդեն մենք գլուխ չենք ասել, եկեղեցյալ, բայց ինչ եք կարծում, հնարավոր չի այս վարյանտներ եղացնում մեր եկեղեցյալ, հնարավոր չի մեր մեջից ինչ որ մեկը մի սխալը արել, եվ ես դիտմամ մտածված ասեցի, ես սխալը, ուրիշ սխալ չի, մարդասպանություն չի, անորակություն չի, ինչ չի, ասում է իմ ուխտը զարձարեցի, ուխտը որն էր, առաջնորդը միատ հանձնարություն էր տվել, առաջնորդը ասել էր, այս բանը չանեք, այս բանը արեք, սա Աստված համար մի իրավունքն է, առաջնորդը ասել թե ասել է, ամեն երեկո ժամի 7-ին աղոթ կա, սա Աստված համար մի իրավունքն է, եւ ոմանք զանց են արել, առաջնորդը ինչ որ բանը ասել, Աստված ասում է, սա իմ ուխտն է, եւ ոմանք զանց են արել, հասկանալի եմ ասում ժողովուրդ, մեզ կպնումա թե չէ, մեզ վերաբերումա թե չէ, իմ ես չգիտեմ, ես իրավունք չունեմ, որ ու մեկի մատնանշել, ոչ գիտեմ, ոչ էլ իրավունք ունեմ, քանի օգու էլ ես ընթացքում ասել եմ, մեղավորներ հետև չփնտրեք, ես մեղավորներ չեմ փնտրում, բայց մյուս կողմից էլ աչքներս չփակեք սրարջը, չասենք մենք արդարեք և վերջ, հնարավորը մեկի մեղքով, են էլ Իսրայել է ժամանակ, մեր չափ չէր, միլիոններ է, մեկի մեղքով միլիոն մարդ դուժի, հնարավոր չէ մեկի մեղքով 2000 մարդ դուժի, հնարավոր, մանավար, ուզում ասեմ, եթե ուզում եք քննեք, մի երկու բան ասեմ, մարդ կա, որ ասեմ ինչ-որ բան անում, ես մանավանդը սրամար ասեմ, մարդ կա ինչ-որ բան անում, և թաքում ես մարդ, ոչ մի ինչ ասես, ես Միքայելի, Աստված օրհնի քեզ Միքայել ջան, մի խոսքն եմ հիշում, ընդունելը ճիշտ է համարում,
անոնդ աղջիկներին էր հրավերը, բայց բոլորին ավերը։ Եթե այդ արարքը դու քո հոր ներկայությամբ չես անի, ուրեմ մեղ կատը։ Չի տմասկան դրսցի։ Եթե այդ արարքը քո հոր ներկայությամբ չես անի, եթե այդ խոսքը քո հոր ներկայությամբ չես ասում, ուրեմ դի մեղ կա։ Դե հիմա Բովյումներ ոչ որ հայր կարելի է համար։ Եթե այդ քո խոսքը հովի ներկայությամբ չես ասի, այլ ասում եք իրա չասեք, ուրեմ մեղ կա։ Ուզում ասեմ, ինչպիսի մեղքեր կարող է լինել, որոնք թվատին չարծի որ, ինչ եմ արել որ։ Բայց ինչպիսի մեղքեր կա, որ կարող է մահվան արժանի։ Հակոբ եղբայրը հիշեցրեց Անանիայի Սափիրային։ Անանիան Սափիրան մեռան։ Գիտեք, սարսափելի է, ես պատկերացրեմ, եկեղեցում ինչ-որ մեկը մեռնի, ես մի հատ գիրք եմ կարդացել, ասում պատկերացրա, որ ձեր եկեղեցում այդպես մարդ մեռավ և էդի քո հարազատն է, քո ախպերն է, քո քերու տղեն է, և այլ, դու ո՞նց ես նայել, շարունակելու ես կասես այդ եկեղեցին, կրիվ չես անի, չգիտեմ ինչ չես անի, կամ պետությունը ինչ կասի, և այլ, գիտեք մենք ինչի չեմ մեռնում, որտեղ այն ժամանակ բոլորը արթուն վիճակում էին, ես երկուսը մեր գործածին մեռան, հիմա երևի 100 մարդ կա այդ վիճակի մեջ, աստված 100-ին ոչի մերցում, չեմ ասում Անանիայի Սափիրայի վիճակի մեջ, բայց ես ուրասում եմ իմ ուխտը զանձարեցի. Այս վիճակի մեջ միգուցե շատերը կան, աստված խնայեց մեզ. Սուրբ գրքում միտեղ գրված ասում է, աստծո ողորմությունը որ չհատանք. Աստված խնայեց մեզ, մարդու բանջարեց, բայց սա զգուշացում էր, ժողովուրդ։ Մարդար մարդու հետ աստված այդպես չի գործում, արդար մարդու ունեցած աստված չի վարում։ Մի բան կա էլ, մի պատճառ կա, որ ունեցածը վարվեց։ Կներեք էլի, որ սենց եմ ասում։ Այո, սկզբից ես դրական աստծ, ինչ լավ աստված, լրիվ դրական է, ոչ մի մեղք չկա, բայց միգուցե մեղքեր կա։ Միգուցե մենք արժանացանք դրան, միգուցե սա մի մեծ զգուշացում է, որ եթե չապաշխարեք, ես ձեր հետ չեմ լինի, բառացի կարդացի, ես ձեր հետ չեմ լինի, եթե մեղքը ձեր մեջից չվերցնեք, դուք թշնամու առջև կպարտվեք, եթե մեղքը ձեր մեջից չվերցնեք, ես տեսանկյունը, եկեք, չեմ ասում, հաստատ եսի է, բայց եկեք, ընդունենք, որ միգուցե սա է։ Եվ դրա համար, ստեղ 13 համարը արդեն գրված է, վաղվա համար սրբվեք, եթե արդեն կանգնեք Աստծո առաջ, շարունակությունը, ովքեր կարդացել են գիտեն, ընդեղ վիճակով գտնվեց, ես էլ հետաքրքիր, ես մեղ գործողը հլսեն պահում էր, միջև վիճակ ենք իրա վրա, նոր ասեց հա արել, երան շուտ խոստովան էր, եթե շուտ խոստովան էր, երևի չեք կարդացվի, բայց քանի որ է բռնվեց, էլ էլ ուրիշ ճարչում էր, դրա համար խոստումանվեց։ Հիմա քանի որևէ մեկը չի բռնվել, ես առաջարկում եմ, այս 13 համարը մենք անենք, նորից կարդալ, որ է 13-ը գտնեմ, ելի ժողովրդը սրբի ու ասա վաղվա համար սրբվեցեք, քանզի Իսրայել Տեր Աստված այսպես է ասում, ով Իսրայել, ձեր մեջ նզովված կա, մինչև որ նզովածը ձեր մեջ ինչ չվերցնեք, ձեր թշնամիների առջև պիտի չկարողանա կենա։ Դրանց վերևի կարդացինք, որ եթե դուք նզովված ձեր մեջ ինչ բնաճիշ չանեք, ես ձեր մեջ չեմ լինի։ Հիմա իմ խնդրանքը, իմ առաջարկը և որպես Աստծո դրած ծառայող, ես ինչ որ ասեմ, հավակում եմ, եթե դու Աստված ասել ես իմ ուխտն է, ով որ զանձանի այս վիճակին։ Միկրոյում Յովայր Կորմոտ, ստեղ Հակոբ Եղբորմոտ, ես կարաչարկում եմ, բոլորը մոտենան խոստովանության, ես օրերի ընթացքում, ես օրվանից սկսած, վաղն էլ մյուս օրը, կարող ասես ես մեղ չեմ գործել, շատ լավ, շնորհակալ եմ Աստծոց, որ դու մեղ չես գործել, արի մոտեցի, ասես մեղ չեմ գործել, իսկ եթե կվախենաս, ուրեմ խնդրաստու Տեր Աստված, մի հատ հասկացրա, միգուցե գործել եմ անգիտակցաբար, իսկ եթե իսկապես չես գործել, մոտեցի, ասա, եղբայր, ես ապարտեմ, ես մեղ չեմ գործել,
Ճիշտ է, կարող եմ անել բաներ կա, սայթաքումներ կա, կատարյալ մարդ չկա։ Ամեն դեպքում, եթե չես գործի, մոտեցի ասի չեմ գործի, իսկ եթե կա, մոտեցի խոստովանվի, թող քո համար աղոտ կարվի, մեղքը եկեղեցուց մաքրվի։ Ամեն։ Եվ քո խոստովանությունը կմաքրվի, ոչ մեկը չի իմանա։ Ես երաշխավորում եմ։ Մենք խոստում ունենք, ես մեկը խոստում եմ Աստծո առաջ, որ խոստովանված մեղքը չասվի։ Բայց դրա համար աղոտ կա պետք։ Եթեք սրկում։ Եթե թույլ տանք, որ Աստված մեր մեջ լինի, թույլ տանք, որ Աստծո խոստումը մեր մեջ իրականանա, եթե այն փակ դուռը, որին հանդիպել ենք, այս փակ դրան առաջ դեռ չկանգնենք, այլ թող ջախջախվեր փակ դուռը, թող բացվեն դռները, եւ մենք առաջ գնանք։ Եվ Աստված ճանապարհ է ցույց տալիս, սրբվեցեք, սրբվեք։ Հովանու առաջին թղթի 5-րդ գլխի 16 համարում է գրված, եթե մեկը, եթե տեսնես եղբայր մեղք գործեց, խնդրի, որ Աստված նրա կյանք տա։ Եթե քո մեջ մեղք կա, մի հատ աղոտ կա պետք, որ Աստված քեզ կյանք տա, որ այդ մեղքից դու ազատվես։ Հասկանում ես, թե ինչ։ Ուղղակի խնդրում եմ, դու մեր մի մասնիկն ես, մենք մի եկեղեցու մասնիկներ ենք, քո մեղքը տարածվում ամբողջ եկեղեցու վրա։ Այս մարդու մեղքը տարածվեց ամբողջ Իսրայելի վրա։ Սա այս երրորդ, ինչ ասեմ, տեսանկյունն էր, որը ժողովրդ ես չէի մտածել այս մասին, ես հակված էին առաջ երկուսը, ես քանի օր ունգ հետ խոսել եմ, բոլորը գիտեն, ես երրորդի մասին բան չեմ ասել, բայց աղոթքի մարդ, խնդրել եմ Տեր Աստված, ինձ առաջնորդի, եւ այս ասենց եկավ Երևանից դրվել էի մեջ, Երևանից, դե մինչև երեկ ես դրական էի պատրաստել խոսելու իմ քարոզը, Երևանից եկավ դրվեց իմ մեջ, սավատում Աստծո։ Աստված ուզում է մեր սրբությունը, Աստված մեզ կանչում է սրբությունը, Աստված որպեսի մեր հետ լինի, գրված է սուրբ եղեք, քանզի ես սուրբ եմ, որպեսի մեր հետ լինի, մենք պարտավոր ենք սրբության մեջ, եւ ինքը մեր հետ կլինի, եւ ինքը կլուծի այն հարցերը, որոնք լուծված չեն, ինքը կբացի այն դռները, որոնք պետք է բացվեն, բայց դրանից առաջ մենք պետք է սրբենք, իսկ սրբելու համար բոլորս գիտենք, մեր վրա այդքան բեր չկա, բերը բոլորը Հիսուսը կրելու, մեր մեղքերի բերը Հիսուսը կրելու, մեր կողմից մնում է որ խոստովանենք, որ այո, ես էի արժանի այդ պատժին, դու իմ պատիժը վերցրեցի, ես իմ ներողություն խնդրելով, խնդրում եմ որ ինձ ներես, որ այդ պատիժի հետևանքը չմնա իմ կյանքը, ամեն, նորից եմ ես երկու բառեր ասում, ինձ ների, որ այդ իմ մեղքի պատժի հետևանքը չմնա իմ կյանքը, մեր մեղքերի պատիժը Հիսուսը վերցրել է խաչի վրա։ Բայց որպեսի դրա հետևանքը մեր կյանքում չմնա, պետք է մեր ներողությունը բերենք, մեր խոստովանությունը բերենք։ Կրկնում, այս սրբվեցեք, վաղվա համար ժողովրդին կանչի եւ սրբվեցեք, ես նա խնդրում եմ։ Այս օրերի ընթացքում միկրոյի բնակիչները, բոլորը, մոդեռնի գյուղայի խորը, ասել, կարող մտածեք, բայց ոչ, ամեն օր առավոտից երկու յոգայի բայրը եկեղեցու շենքում արդեն։ Ճիշտ է, շինարարական աշխատանքներ բան, յոգայի խորը կարող ենք այդ շինարարական աշխատանքներից ազատել, դա մի սենյակում ինքը ձեզ ընդունի եւ ես։ Միկրոյի յոգայի խորը ստեղ է հակում եղբորը, ստեղ է պարզա, ազատա, երբ ուզեք կարող ենք։ Ամենասողներ կա, հարկ Աստծո։ Դե իմ ազում անխոպ եմ խոսքս ու վերջացնեմ։ Թեկուզ ես երրորդ տեսանկյունն լինի, դարձյալ Աստված դուրապացում է, դարձյալ Աստված ելք է տալիս, սա Աստծո սերն է, սա Աստծո ողորմությունն է, սա Աստծո շնորհն է մեր վրա, իսկ եթե առաջին տեսանկյուններն են, դարձյալ էլի մենք կարիք ունենք Աստծուց կարճել։ Եվ վերջապես ուզում եմ Հակոբ եղբոր մի խոսքն էլ ստեղ հիշեմ, ժողովուրդ, ես մեկը որպես ինչ ասեմ, ես գործի մեջ ամենա անհանգստացած, թե ամենա չիտեմ, պատասխանատու, հա, ես որևէ մեկից գումար չեմ ուզի, ու ձեզ էլ եմ առաջարկում, ոչ թե մենք մարդկանցից սպասենք, մեր սպասելիք Աստծոց, իհարկե Աստված երբից փող չի գցելու, բայց Աստված գիտի ինչ, գիտի ու սրտի հետ խոսի, գիտի գումարները գործածելուց ինչպես մեզ իմաստություն տա, որ ճիշտ գործածենք,
գիտի ինչպես արվի, որ այն որ շատ թանկ էր մեկել Աստվածներից է ժանացնի, եվ այլ, մեր սպասելիք Աստուծ, մենք մարդուց սպասելիք չունի, բայց հնարավոր Աստված մարդու միջոցում կործի, շնորակալ եմ Աստծուն, որ Աստված ունի, որ ինքը խոստումներ ունի, ուրեմն, եթե փորձանք է, Աստված ասում է, ուրախություն համարեք, համբերեք, եթե Աստված դրանով լուծել էին հարցը, որ հանկարծ ձմռանը, հանկարծ մի ուրիշ պաշտամունքի օր էսի չպատահեր, ընենց արեց, որ մենք ազատվենք, այնքան գոհ եմ Աստծուց, որ ամբողջ կյանքում զգոհանամ դարձյալ քիչ է, որ որևէ մարդու բան չէ, իսկ եթե այս պահն է, եթե ամեն, իսկ սրբվելը ամեն դեպքում, ես փորձանք նա չպատահեր, սրբվելը պետք էր, որպեսզի արդյունք ա սրբվելը, շնորհակալ եմ Աստծուց, որ ես խոստերը տվելա մեր համար։ Հիմա ես առաջարկում եմ, որ կանգնենք